Քանդիլյան, նախ ձեր առողջական վիճակի մասին այսօր 7-րդ օրն է, ինչ դուք հացադուլ եք իրականացնում, ինչպես եք ձեզ զգում։ Ավելի լավ, նախորդ օրերին բժշկական օգնություն ստացած ցուցանիշներից բարելավելու ճնշումս էր ցածր եւ ջերազրկվել էի, ջուր ստացա, փոքր ավելի լավ, դե ամեն օրը մի քիչ իր ազդեցությունն է թողնում, իմ կազմվածքի հետ կապված նաեւ դժվարություններ կան, բայց չէ, ավելի լավ եմ այսօր, շնորհակալ եմ։ Այս ընթացքում ձեզ քաղաքական, հասարակական գործիչներ, հոգևորականներ այցելել են, գոհ եք այդ այցելություններից առավել։ Ճիշտն ասած, տարբեր մարդիկ են այցելում, այդ թվում նաև այդ շրջանակներից, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ այս հացադուլը ինձ այցելելու մասին չէ։ Սա հացադուլ խնդրանք է Ռուբեն Վարդանյանին իր հացադուլը դադարեցնելու, հասկանալով, որ նրա կյանքին վտանգ է սպառնում այդ հացադուլի հետևանքով եւ հետեւաբար ես շատ շնորհակալ կլինեմ, եթե բոլոր քաղաքական, հասարակական, հանրային գործիչները նույն խնդրանքով հրապարակային դիմեն Ռուբեն Վարդանյանին, որ նա իմանա, որ բոլորն են մտահոգ իր առողջությամբ, որովհետեւ նա պիտի իմանա ու զգա, որ հայ ժողովուրդը գնահատում է իրեն որպես մեր ժամանակների թերևս լավագույն հայորդիներից մեկը, եթե չասեմ լավագույնը։ Եվ այս առումով ես ուզում եմ, որ մարդիկ իսկապես հասկանան, ինչ հայորդի է Բաքվի բանտում այսօր ամեն օր իր առողջությունը զոհաբերում Բաքվի բանդի դատավարության գործընթացներին, ապօրինի գործընթացներին եւ մեր անգործության հետևանքով ցավոք սրտի նա այնտեղ ստիպված է դիմել միջոցների եւ մեր խնդրանքը իրեն պիտի ցույց տա, որ մենք սպասում ենք իրեն Հայաստան։ Քանդիլյան, ինչու պահանջ չի ուղղվում հենց հացադուլի պահանջներից մեկն էլ, ինչու չի ուղղվում իշխանություններին որևէ քայլ ձեռք առնել, որտեղ տպավորություն է, որ Հայաստանի իշխանություններն ամբողջովին ձեռքերը լվացել են։ Եթե հացադուլ անեի այս իշխանությունների հետ որևէ բան խոսելու, թերևս ասեի կլինի չվնասեք այդ մարդկանց, ովքեր գտնվում են Բաքվի բանտում, այլ պահանջ նրանցից ունենալը ուղղակի միամտություն է։ Ես ցավով եմ սա ասում, որովհետև մեր պետությունը վերջապես իրենք են ներկայացնում այսօրվա դրությամբ, ու դա մարդիկ են, ում խոսքերը, հրապարակային խոսքերը վնասում են Բաքվի բանտում գտնվող մեր գերիներին։ Սա ամոթ է, եւ ես ուղղակի նրանց ասելիք չունեմ, եթե այդքան ոչ խելք ունեն, ոչ հասկացողություն, որ իրենց խոսքերը հրապարակային վնասում են, էլ ինչ պատկերացնեմ, թե իրենք ինչ-որ միտեղ մի բան պիտի անեն։ Դուք նկատել եք, որ Ջարեդ Գենսերը այս օրերին սկսել ընդհանրապես վերջերս հրապարակային ասել, թե ինչ պետք է արվի, որովհետև մեր իշխանությունները համարձակություն ունեն ստելու մեր հանրությանը, ասելով, թե իրենք ջանք են գործադրում, որը չի երևում։ Հիմա, երբ որ հրապարակային մենք նաև տեսնում ենք, որ այն տարրական ջանքերը, որոնք պիտի գործադրվեին եւ որոնք առնվազն այդ մարդիկ տեղեկացված կլինեին, սա փաստ է ու ապացույց, որ ոչինչ չի արվում, եթե չասեմ նպաստվում է, որ այդ մարդիկ ավելի երկար պահվեն Բաքվի բանտերում ու չվերադառնան։ Հետևաբար այս իշխանություններից մի պահանջ կարող է լինել հեռանալ վերջապես իրենց այս անկարողությունը, անմեղսունակությունը իրենց հետ հավաքել տանելով։ Ալեն Սիմոնյանն Քանդիլյան, որ եթե աշխատանք չենք տանում նախկինում այդքան գերիներ ոնց վերադարձվեցին Հայաստան, այսինքն ասում են մենք դիվանագիտական խողովակներով տանում ենք աշխատանքը, բայց չենք բարձրացնում, այսպես են հակադարձում, մեջ բերելով այն, որ նախկինում գերիներ են վերադարձել։ Վստահ եք, որ նրանց աշխատանքի շնորհիվ է դա։ Նրանք այդպես միշտ կարող են պնդել, նրանք կարող են իրենց միշտ վերագրել բաներ լավերը, իսկ վատերը գցել նախկինների, եղանակի վրա, հարևանի վրա, չգիտեմ, շան վրա ինչ-որ մի հատ, որը հաչած փողոցում, նրանք այդ մարդիկ են։ Նրանց մանիպուլյացիան եւ ստախոսությունը կարմիր գիծ չունի, սահման չունի։ Ես վստահ չեմ, որ իրենց ջանք են թափել ու այդ ջանքի շնորհիվ է։ Տարբեր այլ միջոցներ կան եւ հիմա մենք աշխատում ենք այդ տարբեր այլ միջոցների ուղղությամբ, որ կարողանանք մեր գերիներին վերադարձնել։ Եվ ահա արդեն 7 գերի դատապարտված են, չէ, դատա ավարտվել է եւ նստած են։ Նրանց կարողանում են վերադարձնել կամ արտահանձնել այլ երկիր, որ այնտեղ նստեն։
ոչինչ չեն կարողանում։ Եթե մի օր մի աշխարհակաղական դերակատար այդ գործով զբաղվի, միգուցե ինչ որ բան ստացվի, այնպես որ ինձ մի ասեք, թե դա իրենց ջանքերի շնորհիվ էր։ Նաև միջազգային հարցերով հայաստանյան ներկայացուցիչը Եղիշե Կիրակոսյանը երեկ իր պաշտոնը լքեց, խոսակցություններ կան, որ Հայաստանը պատրաստվում է հետ քաշել այն հայցերը, որոնք ներկայացված էր Ադրբեջանի դեմ, սրանով էր Եղիշե Կիրակոսյանի ազատումը պայմանավորված։ Թերևս Եղիշե Կիրակոսյանն է պետք այդ հարցը ուղղել, ես ինձ թույլ չեմ տա մեկնաբանել, կարելի է ենթադրել ամեն ենթադրություն, բայց նա կարծեմ պարզաբանում է տվել, ինչով է հիմա որքանով է դա իրական պատճառը, դա Եղիշեի գործն է, բայց այն, որ Հայաստանը նման մտադրություն հրապարակային հայտնել է, դա փաստ է եւ իրեն հարգող յուրաքանչյուր իրավաբան, ով այդ գործով զբաղվում էր, իսկապես պիտի նման քայլերի դիմեր մի բան էլ ավելին, որովհետեւ դա ամոթ է։ Եթե մեր հայցերը դրանք ամբողջովին բովանդակային հիմնավոր փաստերով հայցեր են, Ադրբեջանը ֆիկտիվ ուղղակի հայցեր են, որոնք որ հայելային ձևով նրանք նման գործողություններ պարբերաբար անում են։ Նաև Արցախահայության մասով են չէ ստեղծել մի հատ ինչ որ ադրբեջանցիների խմբակ, որոնք նույնպես պիտի վերադառնան։ Նրանք հայելային գործողություն են անում, որ այդ գործիքով հետագայում ճնշեն, ստիպեն, որ իրական գործընթացները Հայաստանը դադարեցնի, ինչը եւ տեղի է ունեցել նաեւ այդ հայցերի միջոցով։ Հետևաբար ամոթ է, եթե Հայաստանը հրաժարվի այդ հայցերից, հրաժարվելով եւս մեկ գործիքից, որը ճնշման գործիք է Ադրբեջանի վրա, ինչպես հրաժարվել է բազմաթիվ այլ գործիքներից ու դիմացը ստացել է ոչինչ։ Տիկին Թանդիլյան, հենց այս պահին Ռուբեն Վարդանյանը Բաքվի բանտից իրական եւ երկարատև խաղաղության կոչ է արել, նշելով, որ ես զոհ չեմ, ես գիտակցում եի, թե ինչի եմ գնում, երբ մեկնեցի Արցախ։ Ես կասկած չունեմ, ես դա գիտեմ։ Ես գիտեմ, որ նա նաեւ պատկերացնում էր ինչ տեղի կունենա։ Ուղղակի այն թույլ տվեք այդ բառը օգտագործել հիմարները, ովքեր չեն հասկանում, թե ինչի Ռուբեն Վարդանյանը գնաց Արցախ, նրանք չեն ճանաչում, չգիտեն, որ մեծագույն հայրենասեր է եւ ահա դա է դրթել իրեն։ Նրանք, ովքեր երբեք նման բան չէին անի, պատկերացում անգամ չունեն ում մասին եւ ինչ են խոսում, թե այդքան փողեր ուներ, ինչի գնաց։ Որտեւ դուք փոքր եք, ճղճիմ եք, չհամեմատվեք Ռուբեն Վարդանյանի հետ ու չհամարցակվեք դատողություններ անել, որոնցից գաղափար չունեք, մեկն էլ ես եմ որ գնացել եմ, որովհետեւ սիրտս ցավում է, ապրելը դժվար է։ Ապրելը դժվար է այդ ամենը տեսնելու։ Եվ եթե այդ մարդիկ նման հարցեր են բարձրացնում, դուք ուղղակի համարեք, որ իրենք խոսում են իրենց մասին, միշտ այդպես է, յուրաքանչյուր ոք համեմատում է իր հետ, որ ինքը երբեք չրանի, թե ինքը օրինակ ունենար այդ հայտարարություն, չգիտեմ ինչ տեքստ գրածը, նման միջոցներ, նա ուղղակի վայելքների մեջ կլիներ ու թքած կունենար հայազգի վրա։ Այս Ռուբեն Վարդանյանը այդպեսին չէ։ Եվ չհամեմատվեք ու կասկածի տակ չդնեք նրա Արցախ մեկնելու մաքրությունը եւ իսկականությունը։